metan manier het jy 'n paar drinkie en tron om waar. Դրա կարան կնի բնտարած կնի օֆիսային ինչ կնի, որտե կաչնով հիմնականում ովքեր որ պրոֆեսիոնալ դամեջ են զբաղվում են գործակալությունները։ Մարդիկ, որոնք ինչ որ տարածք են դիտան վարձակալության, իրենք անձամբ չեն գնում, շուկան խնդրում, ինչ որ տարբեր դեր հայտարարում են։ Գործակալությունների միջոցով է իրականում, երբ գործակալությունները տեսնում մեծ պահանջեր կա տարածքների, դները բացանում են, ինչը շուկայական հարաբերությունների ընդունված պրակտիկա է։ Բանավանդ որ Հայաստանում եւ կենտրոնում եւ Երևանում մեծ տեղերում դատարկ տները շատ են, քանի որ մարդիկ կամ փակել են դրսում են գործուման են չգիտեմ արտերկրում աշխատանք են, բայց ամեն դեպքում վարձակալության տների տիպը քիչ է։ Հետևաբար երբ որ պահանջարկ ինչ որ բանի մեջ տանում է, դրանց գները բարձանում են։ Այդ հարցի մի մասը, մյուս մասը անկասած դեպքում եթե ինչ որ մի բանի սպառումը խտրուկ ավելանում է եւ դրա առաջարկը միանգամից չի կարողանում աճել, աճում է գինը, այդ նորմալ է շուկայական տնտեսության բանը, բայց այդտեղ այն սպասելիքը, որ այս ներհոսքով ընդունում, այս ներհոսքը ինքը ժամանակավոր է, ժամանակավորեն առումով, որ մարդիկ ոչ թե մեծ մասը իմ կարծիքով եկել են այդտեղ տեղափոխվել մնալու, այլ այստեղ տեղափոխվել են մի քանի օրով, եկել են այն նպատակով, որպեսզի բացեն այստեղ բանկային հաշիվներ, բացեն բիզնեսներ, թղթի վրա նկատեմ, եւ քանի որ Ռուսաստանն ու Հայաստանը նույն տնտեսական տարածքներն են, այսինքն ներդրման եւ արտանման համար գրեթե բոլոր ապրանքներ տարածում են այդ գործընթացները, իրենք կարողանալու են Ռուսաստանում նստած անել նույն գործը, կարողանալու են Ռուսաստանում նստած Հայաստանի իր բանկային հաշվից, Հայաստանի անվան բացի ֆիրմայից ինքը կարողանալու անել այդ գործակցները։ Եվ հետևաբար, բայց ինքը հարկեր է ռեզիդենտությունը ունենա, շարունակելու է պահել Ռուսաստանը, եւ հետևաբար հարկերը վճարի ընդեղ։ Այսինքն այդ շրջանառությունները թղթի վրա միգուցե Երևան Հայաստանում, բայց իրականում այդ արժեքը կգնա Ռուսաստան էլի։ Այսինքն այստեղ ինչ-որ հատուկ խանդավառության ոչ մի բան չեմ տեսնում, եւ մանավանդ երբ որ ես չգիտեմ վիճակագրություն տանում եք առավելությունը, թե չէ ինչ-որ պահի միգուցե կանոն եւ կհրապարակեն, թե օրինակ դիցուկ ես ընթացքում բացվել են 1000 դրամ ինչ ոլորտներով են, ինչ գործողություն, ինչ գործունեություններ են ծավալելու։ Այսինքն իմ գնահատմամբ դրանք հիմնականում են մարդիկ են, որոնք աշխատում են տեղեկատվական տեխնոլոգիաներ իրարել օգտարձելով, եւ իրենց համար ուղղակի այստեղ պետք է միջոց, որպեսզի կարողանան վճարներ ստանալ եւ ընդունել դրսի աշխարհի հետ, եւ դրա համար գալիս են։ Տնտեսական նույնիսկ այդ պրոցեսը ծառայած աճի մասին չեմ մտածում, որ այլու մնաց բում ասել, այլ դրան իհարկե ոչ, որտեղ հայկական ենթակառուցվածքները այդ տնտեսական աճերը ապահովելու պատճառ չեն։ Այսինքն հայկական ենթակառուցվածքը ասած ճանապարհներն է, գազնահոսանքն է, ջուրն է, այս այն է, փոքր նույն բնակարանի ֆոնդերն էլ այդել է ենթակառուցվածք, միակ փոքր պահանջարկը մի քիչ մեծացել, գները բարձանում են, բարձանում են, որովհետև այլ ընթանքը քիչ է, այսինքն քիչ է դրա առաջարկը, ոչ թե որ մարդիկ ազատ են, որ շատ ժամանակ ասում, իհարկե դա էլ կա, բայց հիմնական պատճառը այն է, որ քիչ է։